Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրի հերթական թողարկումն է բարձրացրին։ 14 սեպտեմբեր կայացավ Արևմտյան Հայաստանի ընդդացակության 2024-ին առաջնություն։ 15 սեպտեմբեր կայացավ ԱՆԱԻ-ի ցույցին Պաշտամունքը գիտաժողովը։ Արևմտյան Հայաստանի կառավարության անդամներուն հանդիպումը Արցախայության հետ։ Արևմտյան Հայաստանի զավակները Տիգրանից Միլիան, ով առաջին անգամ գործած էր հայկական լեռնաշխարհ դեղանունը։ Երեխաները Հունգարիա ղրգելու որոշման արդեն հաշվի առեք, թե որ երկի կղրգեք Արցախի մահվիրավունքներով պաշտպան։ Ծնունդով Կոստանդնուպոլ Սենհայ եկչուի Սիբիլ հանդես եկած էր անդինքին մանգան եկչախումբին հետ միասին նոր երգով և տեսարանով։ 14 սեպտեմբեր տեղ ունեցավ ներդաձգության առաջնություն, որը մասնակցեցին Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության անդամները՝ ԵԳԻ-ի նախագահ Լիդիա Մարգոսյան, ազգային խորհրդի նախագահ պարոն Արմեն Աբրահամյան, ազգային ժողովի նախագահ Տիգին Նելի Հարությունյան և բազմաթիվ պատգամավորներ, ովքեր ժամանած էին Արևմտյան Հայաստանեն։ Առաջնության բացման 2024-ի նորարարությամբ հանդես եկավ պարոն Արմեն Աբրահամյան, անդգծեց, որ այս միջոցառումը կարևոր է ոչ միայն մարզական, այլև մշակութային համատեքստին մեջ։ Հետաձգությունը մեր մշակույթի և արվեստի նափաժանելի մասն է, որը պետք է պահպանվի և զարգացվի։ Մեր նախնիները, ձեր պապիկներն ու ծնողները եկած են Արևմտյան Հայաստանեն, և թուք այսօր այս բեմի վրա հնարավորություն ունի կարդահայտելու մեր մշակույթի, մեր արվեստին հզորությունը։ Դուք չպետք է մտահոգվեք միայն մրցանակներու մասին, այլև այն բանի, թե ինչպես կնեք ձեր գործը։ Ճիշտ հարվածելու համար դուք պետք է զգաք արվեստը ներսեն։ Դուք, որ կմասնակցեք այս մրցույթը, պետք է ցուցադրեք բարձր մակարդակ և հմտություն, որովհետև աս ոչ միայն սպորտ է, այլև մեր ազգային ժառանգությունը ներկայացնող արվեստ։ Հատվածին շարունակությունը կնկատարվեցան միաթիվին գայքը։ 15 սեպտեմբեր Երևանի Double Tree by Hilton հյուրանոցի մեջ անցկացվեցավ ԱՆԱԻ-ի ցույցին Պաշտամունքը խորագիրով գիտաժողովը։ Միջոցառումի մեկնարկին բացման խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյան, շեշտադրելով Արևմտյան Հայաստանի պատմական և մշակութային ժառանգության պահպանման կարևորությունը։ Ան նշեց, որ ԱՆԱԻ-ի ցույցին Պաշտամունքը մինչև այսօր կպահպանե իր ազդեցությունը Արևմտյան Հայաստանի մեջ և հատուկ անդրադարձ կատարեց Սուրբ Աղբյուրներու հադարասներու վրա բնակվող հայերու համար ունեցած նշանակությանը։ Ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրահամյանը ելույթի մեջ նշեց. «Մենք չենք գնար շարժվել առանց ինքներս մեզի հասկանալու։ Մենք պետք է խոսենք ԱՆԱԻ-ի փնության և մեր չրին մասին։ Մեր նպատակը ոչ միայն ԱՆԱԻ-ի ցույցին մասին պատմելն է, այլև անորը զգալ է, եթե չզգանք, մենք հաղթող չենք լա։ Որպես հայ ժողովուրդ պարտավոր ենք ընդունել դնել մեր դիմաց և լույսի լատոնք։ Ես կխոսեմ հոգևոր կյանքին և իրական հայության սարքացման մասին։ Պատկերացուցեք, որ այսօր հոս մեզի հետ են մարդիկ, ովքեր եկած են թերսիմեն և մուշեն, անոնք կզարգանան»։ Հոդվածին շարունակությունը կնկատարվեց միաթիվին գայքը։ Արևմտյան Հայաստանի Երևանյան ներգաղթության մեջ տեղ ունեցավ կարևոր հանդիպում Արևմտյան Հայաստանի կառավարության անդամներու և Արցախ հայերու միջև։ Հանդիպման ընթացքը քննարկվեցան հայության առջև ծառացած մարտահրավերները և ԱՏՕ-ն հաղթահարման հնարավոր ուղիները։ Հատուկ ուշադրություն դարձվեցավ արցախցիներու ինքնորոշման իրավունքներու խնդիրները, ինչպես նաև եվրոպական դատարան ղրգված դիմումներու ընթացքը։ Հանդիպման մասնակիցները հանդես եկան տարբեր առաջարկներով, փորձելով գտնել լուծումներ առկա խնդիրներու համար։ Հնչեցին հարցեր և պատասխանները, որոնք նվաստեցին քննարկման խորացմանը։ Հանդիպման վերջը կազմակերպեցավ փոքրիկ հյուրասիրություն, որու ընթացքը մասնակիցները ոչ պաշտոնական միջավայրը շարունակեցին քննարկումները, նպաստելով նոր գաղափարների փոխանակմանը և համագործակցության ամրապնդմանը։ Տիգրան Իսմիլյան հայտնի շվեյցարահայ մեծահարուստ Հայաստանի ազգային հերոսն է։ Տիգրան Իսմիլյանի Հայաստանի համար կատարած բարեգործական գործունեության բարձր գնահատականը 2024 թվականին անորոշվեցավ Արևելյան Հայաստանի ազգային հերոսին գոչում։ Իսմիլյանների ընտանիքը Շվեյցարիայում մեջ հայտնվեցավ 20-րդ տարին սկիզբ, Օսմանյան գաստության մեջ իրականացվեցավ 100 դեմ իրականացված ցեղասպանությունը փրկվելու նպատակով։ 1960-ականներով վերջը Տիգրան Իսմիլյանին հաջողվեցավ Կրեթի ամբողջության վերահսկել համաշխարհային գետնանուշին, արտահայտում է և հիմնել իր գետնանուշին գաստությունը շվեյցարական ալիմենտա ընկերությունը։ Արևելյան Հայաստանի մեջ Տիգրան Իսմիլյան հայտնի է որպես Իսմիլյան հիմնադրամին հիմնադիրը, որը բացված է 1994 թվական Փայերանին ծնողներու հիշատակին։ Հիմնադրամը իրականացուցած է բազմաթիվ նախագիծեր Արևելյան Հայաստան և Արցախ կրթության, առողջապահության և այլ ոլորտներու մեջ։ Պատմական նյութերու ուսումնասիրող Խաշակ Սիրականյան դիմադիրների էջը լուսանկարները հրապարակած ու գրած հայկական լեռնաշխարհ տեղանուն առաջին անգամ օգտագործած և գործածության մեջ է դրած գերմանացի երկրագետ Հերման Աբիխ։ Անհրադարագած է երկրագիտական հետազոտություն և Կովկասյան երկրներու մեջ ջերհադոր աշխատությունը, որու երկրորդ և երրորդ հատորները նվիրված են հայկական լեռնաշխարհը, որով երկրագիտական մեջ է դրած հայկական լեռնաշխարհ ֆիզիկաաշխարհագրական անվանումը։
Իսկ Գերմանացի աշխարհագրագետ Կարլ Ռիդել հայկական լեռնաշխարհային ավանածի օդով ու ջրով հարուստ լեռնային զով կղզիմը։ Հունգարիայի կողմեն Արցախցի երեխաներու համար ճամփաներ կազմակերպելն ուղղակի երեսպաշտությունը եւ եժանագին հումանի դաժեստ, որը պետք չէ դրվել այսօր մասին դիմադրին էջը, որ գրած է Արցախի մարդրամկներու պաշտպան Քեղամ Ստեփանյան։ Ուրեմն դեղակ եք երևի, որ Հունգարիայի կառավարության հետ համագործակցության շրջանակները Արցախեն դեղահանված ու 420 զավակ մեկնած է Հունգարիա, մասնակցելու ամառային ճամբարի եւ ստարածված տեղեկություններու եւս 1000 զավակներ պետք է գնան։ Հունգարիան երկինն է, որ անվանաբար ունեցած է պրոթուրքական և պրոադրբեջանական դիրքորոշում, մասնավորապես Արցախին հարցին մեջ։ Հունգարիան երկինն է, որը մարդասպան Ռամիլ Սաֆարը վարձահանձնած է Ադրբեջանը։ Հունգարիան երկինն է, որը Արցախին ցեղասպանություն է եւ ինքնզտում են յետ կամ են բարձր մակարդակով երկրի վարչապետի մակարդակով մասնակցած է հայաթափված և փնասացված Շուշիի մեջ թուրքական պետություններու կազմակերպության կակատնաժողովին։ Հոդվածի շարունակությունը կնակարդվի Սանյեթիվին գայքը։ Ցնունդով Գոստանո Բոսենսիպիլ, որը հայ համայնքին աշխարհի արչագիածներեն եւ երկչիներեն է, հանդես է եկած Ռանտինգ մանգական երգչախումբին հետ միասին նոր երգով եւ դեսաոլովակով՝ Փարի Լուիզ Անվամբ։ Երգը, որը արցանց տարածված է YouTube-ին մեջ, կոչ կնի ամբողջ մարդկությանը հիշել Փարության ուժը Չարիքին դեմ պայքարին ատեն Փարի Լուիզ երգը, որը գրված է Ռանտինգ մանգական երգչախումբի մասնակցությամբ, կընդգծի բնության հրաշքներու հետ միացուլվելու եւ անորը ողջտվելու կարեւորությունը։ Անգամ մեր օրերուն եւ մարդկություն ավելու ավելի դաժան կդառնա։ Երկի խոսքեր Համոսայանին բանաստեղծությունը, երաժշտությունը Հրանտ Ջեմչեզյանին, իսկ երաժշտական մշակումը կատարած է Ջենք Թաշկան։ Դեսալովակի ռեժիսորներն Հարություն Քևորքյան եւ Սայաթ Դաղլյան։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։